մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 37 50 670 200 800 510 թվերից յուրաքանչյուրի գրության վերջին զրոներն անտեսիր եւ կართա ստացված թվերը 5 67 2 8 51 վարժություն 219 տես, թե այգը ի՞նչ հարմար եղանակի առաջարկում զրոներով վերջացող թվերը 10-ի, 100-ի կամ 1000-ի բաժանելու համար։ Այն առաջարկում է հետևյալը։ Ջնջել պատասխանից այնքան զրո, որքան ունի բաժանարը։ Եկեք դիտենք, 2010-ը 10-ի բաժանելիս ջնջել է վերջին զրո։ Նույն ձևով 2000-ը 100-ի բաժանելիս ջնջել է վերջին 2 զրո։ 2000-ը 1000-ի բաժանելիս ճնջել է բոլոր զրոները։ Իսկ հիմա եկեք լուծենք վարժությունը։ 40-ը բաժանած 10-ի հավասար է 4։ 740-ը բաժանած 10-ի հավասար է 74։ 300-ը բաժանած 100-ի հավասար է 3։ 4000-ը բաժանած 1000-ի հավասար է 4։ Բ տարբերակը կկատարեք ինքնուրույն։ Զրոյով վերջացող թիվը 10-ի բազանելիս բավական է այդ թվի գրության վերջին զրոն անտեսել։ Զրոներով վերջացող թիվը 100-ի բազանելիս բավական է այդ թվի գրության վերջին 2 զրոն անտեսել։ Շատ կարևոր է, որ տրված կանոնները աշակերտը իմանա անգիր։ Վարժություն 220։ Կտարիր գործողությունները քանի անգամ առաջին թիվը մեծ է երկրորդից այդքան անգամ երկրորդը փոքր է առաջինից 300-ը բաժանած 10-ը հավասար է 30 30-ը անգամ 10-ը հավասար է 300 5000-ը բաժանած 100-ը հավասար է 50 50-ը անգամ 100-ը հավասար է 5000 վարժություն 221 -ի. Մեկ նավանիր խնդրի լուծման նպատակով Աննայի կազմած հավասարությունները։ 1 կիլոգրամ գազարն արժե 300 դրամ, իսկ 1 կիլոգրամ բազուկը 200 դրամ։ Որքան դրամ պետք է վճարել 2 կիլոգրամ գազար եւ 2 կիլոգրամ բազուկ գնելու համար։ Աննան նախ 300-ը բազուկը պատկել է 2-ով, որպեսի իմանա թե որքան արժե 2 կիլոգրամ գազարը ստացել է 600, ապա 200-ն է բազմապատկել 2-ով, որպեսզի իմանա, թե որքան արժե 2 կիլոգրամ բազուկը։ Аպա ստացված պատասխանները գումարել է իրար եւ իմանալ, թե որքան գումար անհրաժեշտ կլինի 2 կիլոգրամ գազար եւ 2 կիլոգրամ բազուկ գնելու համար։ Важность 222։ Որքան դրամ պետք է վճարել 6 կիլոգրամ լոլիկի։ Եվ 5 կիլոգրամ վարունգի համար, եթե լոլիկի 1 կիլոգրամն արժե 80, իսկ վարունգի 1 կիլոգրամը 100 դրամ։ Նախ պետք է բազմապատկենք եւ իմանանք լոլիկի արժեքը։ 80 * 6 = 480։ Իսկ 5 կիլոգրամ վարունգի համար պետք է վճարենք 5 * 100 = 500 դրամ։ Այժմ երկու պատասխանները կգումարենք իրար եւ կիմանանք, թե որքան դրամ է մեզ անհրաժեշտ նշված բանջարեղենը գնելու համար։ 500-ին գումարած 480 = 980։ Եթե մեկ գրիչն արժენა 40 դրամ, իսկ մեկ տետրը 65 դրամ, ապա որքան պետք է վճարել 2 գրիչի եւ 10 տետրի համար։ 2 անգամ 40 հավասար է 80։ 2 գրիչի համար պետք է վճարել 80 դրամ։ 10 անգամ 65 հավասար է 650։ 10 տետր գնելու համար անհրաժեշտ է 650 դրամ։ Ընդհանուր մեզ պետք է 85 գումարել 650։ Ստացված պատասխանն է հենց կլինի խնդրի պատասխանը։ 1 մեծ ծուփի մեջ կա 30 ձու։ 5 փոքր դուփի մեջ 12 զու։ Քանի զու կա 2 մեծ եւ 10 փոքր դուփերի մեջ։ 2 անգամ 30 կստանանք 6 դուփերինա եւ 12 անգամ 10 կստանանք փոքր դուփերինա։ Ապա կգումարենք պատասխանները եւ կստանանք խնդրի պատասխանը։ Մայրիկը ծիրանի հյութը լցրեց 4 հատ 3 լիտրանոց, 5 հատ 2 լիտրանոց եւ 6 հատ 1 լիտրանոց բանկաների մեջ։ Հաշվիր, թե քանի լիտր ծիրանի հյութ էր պատրաստել մայրիկը։ Առաջին հարցով կգրենք 4 * 3, երկրորդ հարցով 5 * 2, երրորդ հարցով 6 * 1։ Ապա ստացված 3 պատասխանները 4-րդ հարցով կգումարենք իրար։ Պարզություն 223։ Աստղանիշերը փոխարինիր այնպիսի թվանշաններով, որ կստանաս ան հավասարություն։ Նման վարժություն մենք արդեն կատարել ենք։ Մենք գիտենք, թվերը համեմատելիս նամ համեմատում ենք հարյուրավորները, ապատասնավորները եւ ապա միավորները։ Քանի որ առաջին տաբերակում մեզ մոտ հարյուրավորները եւ միավորները իրար հավասար են, իսկ մեջտեղում դրված է մեծի նշան, հետեւաբար պետք է առաջին թվի մեջ գเรնք ավելի մեծ թիվ, քան երկրորդի թի մեջ։ Օրինակ 774-ը մեծ է 754-ից։ Երկրորդ տարբերակում նույնպես ունենք իրար հավասար թվանշաններ։ 271-ը փոքր է 272-ից։